Ժողովուրդ ջան, տարին ինչ սկսելա, ֆուրա որ շուրա գալիս։ Նախոր թողարկմանը Պարսիկ վարորդը մի քանի տասնյակ տոննա հեղու գազը շուրտվեց Քյարքիի ոլորաների մոտ։ Դրանից առաջ Ռոշեն կոնֆետներով բարձված հսկայական ֆուրնը շուռ եկել Սևանում։ Հիմա էլ, ինչպես տեսնում եք, լոլիկով բարձված Վոլվոնա նեղության մեջ։ Այս անգամ հասել էի Տավուշի մարզի Ծաղկավան համայնք, որտեղ, ինչպես տեսնում եք, շուռ եկած Զրլամայի կողքը լիքը մարդ էր հավաքված, ու մտածեցի, որ Ռոշենի օրինակով Եփճանշինի աշխատակիցները աղը լցնելու փոխարեն օրգանիզմը հագեցրին քաղցրավենիքի մի քանի տարվա պաշարով, այս դեպքում ևս հետաքրքրասերները խոսքից կանցնեն գործի։ Բայց չէ, այս դեպքում պարկեշտ երիտասարդներին օգնում էին, որպեսզի լոլիկը տեղափոխեն մեկ այլ մեքենա, թեև բավականին նիհար էին ու նրանց էլ չէր խանգարի իրենց սննդակարգին մի քիչ ուշադրություն դարձնեին։ Պատկերացրեք, այնքան լոլիկ էր, որ նկարահանումների ողջ ընթացքում կրում ու կրում էին։ Մտածեցի, կարող է թուրքական լոլիկա ու 44-ամյա Արտակ Մարքարյանը միտումնավոր է ֆուրը շուռ տվել, որ մի վնաս հասցնի թշնամական երկրին։ Դեմա մարդը կարող է այդ ձևի է որոշել վրեժխնդիր լինել։ Նախաքնությունը կպարզի եղելություն է, բայց թեև 20 տոննա լոլիկ էր շուռ եկել, այդուհանդերձ առաջնային է հետաքրքրում էր վարորդի ինքնազգացողությունը։ Փնտրում էի վարորդին հավաքվածների ու գործանողների մեջ, այն էլ ասացին, որ այն թափսի Արտակը բժշկական օգնություն ստանալու նպատակով տեղափոխվել է Իջևան բժշկական կենտրոն։ Դե հա, այսքանից հետո կարող է նաև մարմնական վնասվածքներ ստացած լինի, բայց պատկերացնում եմ նրա վիճակը, աչքիս մինչև հիվանդանոց հասնելը բժիշկներին մի 10 անգամ խնդրել է հետաքրքրվել, թե արդյոք լոլիկը հսկում են։ Հանգիստ եղիր Արտակ ջան, ընկերները ստեղ են, և հետո Տավուշցիկ արժանապատիվ ժողովուրդ են, նրանք լոլիկի վրա աչք չեն դնի, իրենց բոստաններում այնքան լոլիկ կա, որ հույսները քո լոլիկը չի։ Առողջություն քեզ, կազդուրվես, զանգի իմանանք, թե ոնց ես հաջողացրել նման զռլաման այսօրը գցել։ Արտակի մասնակցությամբ դեպքը միակն էր, որ ունեցավ happy end։ Ներկայացվող մյուս դեպքերում սգացող հարազատների պակաս չկա։ Նայում էի այս Մերսեդեսին ու մտածում, թե ինչ կարգի հարված պիտի ստացած լինի, որ դիմապակին ու մեքենայի առջևի մասը այսօրն ընկնեն։ Հարևանությամբ վթարված մեքենա է փնտրում, բայց արի ու տես, որ զուր, վթարված այլ մեքենա չկար։ Փոխարենը ահա այս գլխարկը գտա ու այրունը երակներում սարեց, չհավատացի աչքիս տեսածին, բայց փաստորեն չէի սխալվում։ Գոնե միակ գյուղացին ասենք Սավանտան, միած Սավանով փագենք, էլի տղերք։ Փեդը մտելա։ Արքելակման տեղ կա տղերք։ Չէ։ Չկա, չէ։ Այո, դուք էլ չսխալվեցիք։ Իրականում Մերսեդեսը այսօրն անկել, քանի որ դարձել է վրաերթի հեղինակ։ Ժամը 20:30-ի սահմաններում Արարատի մարզի Նիզամի գյուղում նույն գյուղի բնակիչ 38-ամյա Էդուարդ Աբրամյանը չի նկատել անցնող համագյուղացուն 76-ամյա Միրզա Աբրամովին ու վրաերթի է ենթարկել։ Վերջինս հարվածից մի քանի մետր շպրտվել է ու տեղում մահացել։ Նայելով Մերսեդեսին, այլ բան չէր էլ սպասի, բայց երևում է, որ վարորդը անգամ չի էլ փորձել արգելակել, ինչը նշանակում է, որ ընդհանրապես չի տեսել։ Էս իրա կոշիկն ա, չէ՞։ Զգում ես կոշիկը ուր ա շպրտվել։ Էս իրա կոշիկն ա, ստե գլխարկն ա։ Հա, գլխարկն ա շպրտվել, զգում ես։ Եթե կոշիկը դու շպրտվում ա, 98% է։ Դիատարն ա։ Ախպեր կանեսախ միած Սավան վերցնենք միջև։ Չգիտեմ, տեսել է, որ վրաերթի է ենթարկել համագյուղացում, թե իրոք պարկեշտ անձնավորություն է, սակայն 38-ամյա Էդուարդը փախուստը չի դիմել, փորձել է օգնություն ցուցաբերել վրաերթի ենթարկվածին, թեպետ ինչ փախուստ, ստիպված պիտի մեքենայից բաժանվեր, որովհետև հետքերը թաքցնելը շատ դժվար է լինելու, ինչևէ, վարորդի օգնություն ցուցաբերելու փորձերը զուր են եղել, ու հիմա պետք է մահացածի հարազատներին բացատրի, թե ինչպես է ստացվել, մյուս կողմից ինչ բացատրի, այս գյուղերի մեծ մասում անգամ 21-րդ դարը իր զորու չեղավ լուսավորություն բերել, լուսավոր դարում չկա լուսավորություն, և բավական է մի թեթև զգոնությունը կորցնես ու խնդրեմ։
այնտեղ հետյոտն, այստեղ տաքսի։ Մարդ չգիտի, արդյոք ոչ կմնա տաքսի նստելիս։ Ես էլ եմ շատ լսել ծանոթներիս բողոքները, թե բա տաքսիստը տեղը չգիտի, թե վայրենի արագությամբ էր բացել, թե շնորհքի տարական զգացում չունեն եւ այսպես շարունակ։ Իրոք, որոշ տաքսիներ մեզանում լուրջ խնդիր են դարձել, ու քանի որ չկան օրենսդրական համապատասխան կարգավորումներ, ով չի ալարում տաքսի ավարում։ Չգիտեմ, թե արդյոք Սպիտակ Գյումրի ճանապարհին վթարի ենթարկված տաքսին ստաժավոր վարորդը վարել, բայց որ սարսափելի արդյունք գրանցեց, փաստ է։ Ինչպես արդեն նշեցի, Սպիտակ Գյումրի ճանապարհին ենք, 23-րդ կիլոմետրին, Լուսախպյուր գյուղի վարչական տարածքում։ Չգիտես ոնց, չգիտես ինչու, 22-ամյա Արամ Միլիտոնյանը տաքսու տակ օգտագործող Մերսեդեսով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել էլեկտրասյանը, տապալել այն եւ մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել բնակչի տան հողամասում։ Ասեմ ժողովուրդ ջան, համ էլ այն ճանշինները չնեղանան, թե բա միայն բացասականն եք ասում, ճանապարհը մաքրամաքուր էր, հետևաբար ինքնավթարի պատճառը պետք է այլտեղ փնտրենք։ Ինչ sense պետք է քեքի մայքես ճիշտ է խաչաձև անելներ էլի։ Հենա մի բարքյան է։ Ումիշ նախաքնությունը կտա այդ հարցի պատասխանը, ասեմ, որ երիտասարդ վարորդը տեղում մահացել էր, իսկ ուղևորներ 21-ամյա Գոր Հակոբյանն ու 15-ամյա Վաճական Հակոբյանը տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։ Եվս մեկ երիտասարդ թերևս անզգուշության հետևանքով կյանքին հրաժեշտ տվեց։ Տաքսի ծառայությունների տերեր, չգիտեմ, թե դուք ինչպես եք ընտրում վարորդներին, բայց խորհուրդ կտամ, ձեզ դնեք ուղևորների տեղը ու դրանից ելնելով որոշեք, թե ինչ չափորի շիշներով պետք է առաջնորդվեք։ Մինչև այժմ Արարատի մարզի Նորամար գյուղում տեղի ունեցածը սարսուռով եմ հիշում, ինչ դաժան ժամեր էին, այնքան դաժան, որ չեմ էլ հիշում, թե այնուհետև ինչպես եմ հասել տուն, մարդ չգիտեր ինչ նկարեր, բուն ինքնավթարի վրա կենտրոնանար, թե դրա շուրջ տեղի ունեցած զարգացումներին։ Այս դեպքից հետո շտաբօգնության բժիշկների հանդեպ մի ուրիշ տեսակի հարգանքով լսվեցի, որովհետև մարդիկ հավատարիմ Հիպոկրատի երթմանը անմոռաց մարդ էին փրկում, սակայն դրամատիզմով լի պատարի մասին հերթականությամբ։ Դիատարը չի եկե։ Նա բացի դայմովա։ Ի համոն չի արնում, համոն չի Վայ, սկորի, բժիշկ, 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 մի ատարիս տմարդ մատացավ։ Բժիշկ, բժիշկ, ախպեր սկորի ասեք աս տմարդ մատացավ։ Տեստում եք ժողովուրդ ջան, ինչ ա կատարվում։ Ուրեմն, ժամը 23-ի սահմաններում նշածս գյուղի Մաշտոս Կոյրում փողոցների սկզբնամասում դեռևս անհայտ հանգամանքներում 07-ը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, ինչպես տեստում եք, գլխի վայր հայտնվել ջրանցքում։ Ներսում գտնվածները որևէ շանս չեն ունեցել։ 3 հոգի են եղել, 2-ն էլ մահացել են։ Ու քանի որ դեպքի վայրը հասել մոտ 1 ժամ անց, մահացածների հարազատները արդեն իսկ տեղեկացված հասել էին։ Նրանցից մի քանիսը չեն կարողանում պատուհասած վշտի դեմ նառնել։ Շտաբօգնության բժիշկները իրենց բուն գործը թողած ոստիկանների ու փրկարարների հետ նրանց բուժօգնություն էին ցուցաբերում։ Էր մյուս պատգարակը ուրա։ Հլո կներ ես ախպեր, երկուսն է զբաղված է, ախպեր վիրավորներին թո մի անգամից տանեն գոնե սկորին, հենա։ Ապեր, բտում պատգարակ ուրա։
Բարեբախտաբար հարազատներին լուրջ բան չեր պատել, բայց չշեղվեն բուն իրադարձությունից, այն էլ ինքնավթարից։ Փրկարարները նախապատրաստական աշխատանքներ էին տանում մեքենան ջրանցքից դուրս բերելու ուղությամբ, իսկ ես զուգար փորձում էի ճշտել կատարվածի պատճառներն ու մեքենայում գտնված ուղևորների տվյալները։ Ցավոք, լարվածությունն այնքան մեծ էր, որ օպերատիվ ծառայություններն ավելի շատ լսված էին կատարվածի հետքերը վերաստելու գործին, հետևաբար հստակ տեղեկատվություն պարզել չհաջողվեց, թեև դա էական էլ չէր։ Եվս երկու ընտանիք սկի մեջ հայտնվեցին 07-ի վարորդի զգոնության բացակայության հետևանքով։ Այո, ես կարծում եմ, որ հենց այդ հանգամանքն է ընկած եղել ինքնավթարի հիմքում, քանի որ գոնե իմ նկարահանումների պայն այլ մեքենայի թարմ հետ չհայտնաբերվեց։ Տրոսիկ, տրոսիկ դեք գցեց։ Ոս սպասիկ զանգը։ Ինան չի կարտեն, սյո։ Ես սավանը վերսենք, որ մի ուսնե պագենք էլի դին։ Վարձ է պայի։ Չեմ հիշում մի դեպք, երբ ողբերգական ավտովթարից հետո շաբաթներ անց տեղի ունենա վենդետա։ Այո, ճիշտ լսեցիք, ինտրիգներով լի դաժան պատմությունը խաթարեց Հայաստանի երկրորդ քաղաքի Անդորը, պատմություն, որի հերոսների գործողությունների շարժառիթը կապված է Չարաբաստիկ պատերազմի հետ։ 4 ամիս է անցել, բայց դեռևս զգում ենք դրա հետևանքները։ Լավ, շատ չշեղվեմ ու ասեմ, որ այս կադրերն արվել են Գյումրու Մուշ թաղամասի 10 կոտորակ երկրորդ շենքի բակում, այլ կերպ, քան Այրանցով սա չէ սանվանի։ Ռոպեներ առաջ այստեղ տեղի ունեցել սպանություն, որի նախապատմությունը սկսվել է հունվարի 30-ին։ Ճանշինը կասի ճամփեն բաց։ Հունվարի 30-ին Երևան-Գյումրի ճանապարհի 59-րդ կիլոմետրից արված կադրերն են, որտեղ, ինչպես տեսնում եք, իրար էին բախվել երկու Մերսեդեսներն ու Բեռնատար Գազելը։ Դեռ այն ժամանակ էինք ասել, որ մեղավորին պետք է փնտրել ոչ թե այս մեքենաներում, այլ ճանշիններում, հենց դրանց անգործության հետևանքով էին իրար հարվածել 3 մեքենաները։ Նշել ենք, որ մասնավորապես Yandex տաքսի ծառայությանը պատկանող 37-ամյա Ռաֆիկ Մնացականյանի վարած մեքենայի ուղևորներն են եղել հայր և որդի Թամոյանները։ Որդին 36-ամյա Էմիլ Թամոյանը հիվանդանոցի ճանապարհին մահացել էր, իսկ հայրը շաբաթներ անց։ Ինչ իմանանք, որ 2 ամիս չանցած այս պատմությունը պետք է ունենար այրունալի շարունակություն։ Շուկանու տանով հատվածում։ Եվ ուրեմն մարտի 15-ին ժամը 15:20-ի սահմաններում ոստիկանության Շիրակի մարզային վարչություն ազանգ է ստացվում, որ վեր է նշված հասցեում դիկա։ Իրավապաները պարզում են, որ մահացածը 37-ամյա Ռաֆիկ Մնացականյանն է, ծանոթ էր, չէ՞ ազգանունը։ Այո, այն տաքսու վարորդն էր, որը հունվարի 30-ին տեղափոխել է Թամոյաններին։ Դատաբժշկի հայտնած նախնական տվյալներով մարմնի վրա կային դանակի հարվածից ստացած բազմաթիվ հետքեր, բայց սա դեռ ամենը չէր։ Հիվանդանոց են տեղափոխվել նաև նրա կինն ու հոր եղբոր որդին ու կրկին դանակից ստացված վնասվածներով։ Ուշադրություն, կար ժամանակ անց իրավապաները պարզում են, որ սպանությունը կատարել է 34-ամյա Հրաչյա Թամոյանը, ով մահացած Էմիլ Թամոյանի հարազատ եղբայրն էր, նաև տաքսու վարորդի հարևանը։ Վերջինս չի կարողացել մերվել Շուշիում պատերազմի ժամանակ վնասված ստացած եղբոր և հոր ողբերգական մավանետ ու որոշել է վենդետա իրականացնել։ Միջդեռ մեր տեղեկություններով տաքսու վարորդը Էմիլ Թամոյանին մի քանի անգամ իր հաշվին է տեղափոխել Երևան ստացած վնասվածքների հետազոտման համար։ Ստեղ են ասում, լավություն անողի գլուխը ծակ է,
Իդեպ կրկին մեր տեղեկություններով քննիչի որոշմամբ նրա նկատմամբ նշանակվել են դատահոգեբուժական փորձաքննություն։ Հա, դուրս եկի հանդիպակաց։ Ա, այս համարները։ Նայ բոթասները հակներից հելած։ Արդեն պարզ է, էլի։ Ստեղ երկու հատ հեռախոս կա, տղերք։ Զանգա գալի հեռախոսին։ Այո, համաձայն եմ, այստեղ մեքենա չկա։ Մետաղե ջարդոն է ու պետք չէ գուշակ լինել հասկանալու, որ առանց զոհ հնարավոր չէ։ Այս դեպքը մեծ իրարանցում էր առաջացրել հասարակությունում, չէ՞ որ 4 մահով վթարներ շատ քիչ են հանդիպում։ Դե մի հատ էլ պատկերացրեք, որ մահացողները 15 տարեկան են։ Արդեն պարզ է, թե ինչ մասշտաբի ողբերգության մասին է խոսքը։ Ընդ որում, դեպքի հաջորդ օրը հետաքրքիր տեղեկատվություն տարածվեց վարորդի մասին, բայց առաջ չընկնենք եւ սկսենք վթարի օրվա ժամի եւ տեղանքի տեղեկատվությունից։ Սարսափելի ինքնավթարը տեղի է ունեցել մարտի 14-ին 19:40-ի սահմաններում Երևան-Գյումրի ճանապարհի 67-րդ կիլոմետրին, եթե նկատեցիք նախորդ վթարի գրեթե նույն վայրում։ Այս օպելը դեպի Թալին ընթանալիս դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, ծառը արմատից կոտրել, բախվել մի քանի քարերի եւ մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտում։ Մինչև այստեղ հասնելը փորձեցի ուսումնասիրել ինքնավթարի հետագիծը, բայց զուր, մութ էր։ Այդ ընթացքում տեղեկացա, որ մեքենայում 5 հոգի է գտնվել, որոնց ծայրահեղ ծանր քաղաքացիներն ու շտաբօգնության բրիգադները տեղափոխել են Թալինի հիվանդանոց, ու մինչ վթարի վայրում ճանապարհային ոստիկանության հետաքննիչները տեղազնություն էին կատարում, հիվանդանոցից ազանգ է ստացվում, որ վիրավորներից ուշադրություն 4 հոգի մահացել են։ Ինչն է այդ կողմի վրա։ Հա, մեքենան, որ անընդհատ մի քանի պտույտ որ վրացել է։ Հարվածի տեղերն է, այդ ան այս սա։ Պտտվելով հարվածի տեղերը, սենց հեսա։ Նա հեսա։ Ամբողջությամբ դետալներ է, սիրա դետալներն է։ Ավտոյի հա։ Հա, հեսա։ Քարինն էլ է բախվել։ Հա, հենա։ Հա, հեսա, դիմացնա։ Տղեր, քիզ որտեղ եք հայտնաբերել դրսում։ Վիրավորներին։ Հա, սա դրսում են եղած։ Աստվածիմ, սարսափն այսքանով չէր ավարտվում։ Քիչ անց պիտի պարզենք, որ մեքենայում գտնվել են դեռահասներ, 5-ն էլ 15 տարեկան, բոլորն էլ սովորում էին Թալինի թիվ 2-րդ դպրոցի 9-րդ դասարանում։ Սայն դեպքը, երբ ասում են, ճշնամուտ չես ցանկանա։ Պարզվեց, որ մեքենան վարել է Արցախի Քաշաթաղի շրջանի 15-ամյա բնակիչը, եւ հենց նա էր միակ ողջ մնացողը, բայց սա էլ վերջը չէր։ Սոցցանցերում տեղեկություն տարածվեց, որ դեռահաս վարորդը ահա այս տղամարդու որդին է, ով փետրվարի 17-ին վարչապետին խնդրում էր, որպեսի վերջ դնի Թավիշին ու երկրում օրենքի գերակայություն հաստատի։ Օկտատերերը նշում են, թե մեծ-մեծ բաներից ես խոսում, բայց որդուդ չես կարողանում դաստիարակել, չգիտեիր, որ 15 տարեկանը չի կարող մեքենա վարել։ Իհարկե, առողջություն երեխային, բայց իրոք թացը չորի հետ խառնվելա։ Ցավակցում ենք մահացածների հարազատներին։ Վարչապետ ջան, մեր խնդրանքն է, մեր Թալին աշխարհի, որ մենք խնդրում ենք Թավիշը վերջացնենք։ Ես որպես իմ վրականներով հանդերձ իմ խնդրանքս։ Պետքա Հայաստանում լինի ավելվար ժողովրդավար։ Նախնական իրեքն էլ անչափահաս։ Բա վարորդը անչափահաս։ Վարորդն էլ անչափահաս։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։